V39-ի խնդիրը հետևյալն է, որ չեն աշխատում դիմապակիները մաքրող շտկելը։ Խնդիրը կարա լինի ապահովիչներից, որոնք գտնվում են այստեղ, որը պատասխանատու է այդ գործողության համար առաջին ապահովիչը։ Որը գտնվում է նորմալ վիճակում։ Բացի ապահովիչից, երկրորդ տարբերակը կարող է լինել խնդիրը կապված ռելեի հետ, որը գտնվում է կապոտի մեջ, օդի ֆիլտրի տակ։ Ահա այն, հնարավոր է, որ ռելեի ոտքերը նագարակալած լինել եւ լինի վատ կոնտակտ, որի արդյունքում էլ չաշխատեն դիմապակին մաքրող շոտկերը։ Ահա, ռելեն գտնվում է այս ֆիլտրի տակ։ Սկսենք ֆիլտրի հանելու պրոցեսը։ Սկզբում հանում ենք այս բանալին, որը ֆիլտրի կորպուսը ամրացնում է մեքենային, այս կողմի մոտ կոտրված է, ցույց տամ մյուս կողմում։ Այն տեղադրվում է այստեղ եւ ֆիքսում է։ Սեղմում ենք եւ քաշում ենք դուրս։ Այդտեղ անում ենք պատմական դեպի սալոն տանող օդը։ Ացնում կափարիչ օդի ֆիլտրի։ Այդտեղից հանում ենք կորպուսը օդի ֆիլտրի, որից հետո քանդում ենք այս 4 բոլտերը։ Կապարիչ եւ ահա այն ռելը, որը մենք ընտրում ենք։ Անենք այն, մաքրենք ոտքերը եւ նորից տեղադրենք իր տեղը։ Աման շատ խտով մաքրենք ոտքերը։
Տեղադրեցինք իր տեղը։ Այժմ փորձարկենք։ Խնդիրը լուծված, խնդիրը ռելեի կոնտակտներից էր։ Այժմ կարող ենք հավաքել հետ։ Վերջ ավարտեցինք հետ հավաքման պրոցեսը, խնդիրը ռելեից էր, որի կոնտակտները մաքրելուց հետո սկսեցին նորմալ աշխատել դիմապակին մաքրող չոտքերը։